Քարթուլի ոչնեբիս հագարեով պոլիտիկիս կրախի ու կուպիրեբուլի ապխազետիս դեպակտո պրեզիդենտի բելարուսշի Ալեկսանդր լուկաշենքոմ ասլան բժանի է պրեզիդենտի սասախլեշի միղո։ Պուտինիս ուախլոյսի ուպիրեպուլի ծխինուարիս թիտ գամոցխադեպուլ պրեզտենցը ծելո դեպիան։ Չեմի կոլեգան Նինո Սամխուրաշուլի գույերս տեպա պիրդապիրը տեշտամաստան կանուակ ձոպ ծալ բարս Նինո ռամդենատ ադեկուատորի իղո ոպիցի Հոպիցիալուր մա տպելիս մաս ագարով սակմտը սա մինիստրով գանցխադեպը գարձալը դղիս բոլոստը մոգլ է գանցխադեպը չէ մոյի պարգլով մագրամ ես արիկո իսետի գանցխադեպը ռոմելից ունդը գարձալը բինա իմ կվեղանաս ռոմլիս ամբոպս է իրտրամես, ռոմ կարթուլի ոցնեբա արիս ռուսետիս խելի սուպլեպիս կարգտելեպա։ Բելարուսիս ավտորիտարմա մարդոլմա, ամսիտ գոբիտ միղո, թավիս կաբինաչի դրոյբիտ ոկուպերաբուլի ապխածետիս դեպակտո պրեզիդենտի ասլամ բժանիա։ Միսկի շեխոդրաս դեպակտո սագարով սակմտա մինիստրի ինալ արդինբա� Քարոմ ռած խոպիլ պրեզիդենտան դակավշիրը պիտխտեպա ձալիանց սուտատ գամոյի խուրեպա։ Կյեն իտցիտրով, չու են գովուլ տույս վիղավիտ դա ինտերես է բուլ է բիտքենց ռեսպուբլիկաստան թարամշամլով բիտտը մի ամիշե սախեպ վիսա ուբրեկիտեց տկյենի շեսանիշնավի կյեղրիս մոնախուլ Ես ուղափերի կարգատ արգամույի ուրեբա, նատգան իսմայինց խոպիլի պրեզիդենտիա։ Հոգոր մի ուդնեն ամզումամդե, ուխեր խուլիա, բագրամ, ռատով ամբով համաս, չույն խոմ արդ չավրել ուղարդ առապերշի, արդ արանայերի շեպասեպակա� Մոգույանըպիտ գարձալ դա դրոյբիտ ոկուպերաբուլի ապխազետիս դեպակտո պրեզիդենտիս ասլան բժանիաս գանցխադեպաց, ռոմ բելորուստան ես կոնտակտեպի ապխազետիս դե իզոլացիաս նիշնոս դարոմ ամպրոցեշի մատ ռուսետի եխմարեբա։ Դասավլետի սախլնցիպոյպիս դամսախուրեպիտ չույն դետիխնիս գանմոլովաշի իզոլացի աշիվիմ գոպեմոդիտ։ Հուսետիս դախմարեպիտ կի ախլամ իմդին արյովս դե իզոլացիիս պրոցեսի։ Բելարուստան կոնտակտեպի Սագարով պոլիտիկի սրուլ մարցղզ է, դղիս բոլոս մոգլ է գանցխադեպի չէ մոյի պարգլաս Սագարով սակմտա սամինիստրով։ Դիպլոմատի ուրմա ուծգեպամ էս վիզիտի դագմոդը Հուսետի սաոկուպացիո ռեժիմիս լեգիտիմացիս Սակարտոլոս Սագարեոս ակմետա սամինիստրո գմոպս բելորուսիս ռեսպուբլիկիս պրեզիդենտի շեխոդրասա ուկուպացիո ռեժիմիս ծարմումատ գեն լեպտան։ Աղնիշնուլի կմետեպա ուխեժատ արգոյվ Սակարտոլոս սուվերենտեց դա տերիտորում Սամարդլիս պունտամենտուր, պրինցիպեպս ադա նորմեպս։ Սագարոս ակմտա սամինիստրով, որիտխիա դումզդը, առապերի ուտքոմս Մարիա զախարովս գզավնի լեպս է, սադաց լավրովիս ուտխաբիս ծարմոմատ գնելի դա ուպարավատ գան մարդավս միզես, ռատոմ զիս Միխել Սակաշուլի ծիխեշի, դարոմ
Саакашвили, Гуаидос Бедиелис, Хвела Мат, Винсицус Хлемихки, да, Америкелепс, Сакутари Халхи Смир, Дацкевлили, Усарге Блуби, Изуле Булиариен, Америкаши Нашовни Пули, Гулуха Дахарджон, Америкел Юристепзе, Сакутари Квекнис Халатистус. Тога Витуалистине, Байден из Древандел Кадрепс, Киевидан Зелеский Стан Эртад, Ардаевиц Хот Хвелацина, Америкули проект из Беди. Радом Антхова, Бидзина Иванишулис Гундиса, да Путин из режима Сганц Хадабеби Эртманец, да Саддайце Райсини. Эсм Тавари Китхобит, Рес Оцнебис Европстаусит. Хвала Мадгани Тауси Мартлеб, Даром, Русетис Хадисуплебис, Арцертиц Армомадгенебис, Гзавнилеби Ара Интересепт. Маграм Радом Армидиан, Оцтаут Хтеберуас, Путин из Омис Эртиц Листауза Украинаши. Да Радом Артганен, стратегиули партнера Бисгвердит, Амазе аргумент Аби Навдула Чему Агалдат. Мизани мат хаватуе камхиле. Сесарис меуре пронт. Асет пиробе пшират комунда. Исини аридзлевия не мисашоле басро чон официалур формате пшеми укот монатзлева. Сайфто тарави са интересо арц сахару азганс хадеба криминал саакашултан мимарте баши. Та арц им эгрецо дебули мегобребис ганс хадебе биром лебит шантажитта титистевит элла паракебиан сакартолос хелисуклеба. Განმარტებების გაკეთებას დღეს პარლამენტის ხდომიდან პარლამენტის თავმჯდომარე შეეცადა. შალვა პაპუაშვილი ამბობს, რომ ომში მყოფმა ქვეყანამ რუსეთთან ჩვენ კავშირებზე კითხვები არ უნდა დასოს და არც მიხეილ სააკაშვილის წამებაში არ უნდა დაგოდანაშაულოსო. Რაც ოპოზიციის თქმით, თავის მართლების შესაძლებლობად ვერ გამოდგება და ბიძინა ივანიშვილის გუნდის ეს ნაბიჯები ქვეყნის ეროვნული ინტერესების ღალატია. Ратом арарис საქართველოს საპარლამენტო დელეგაცია იქ სადაც უნდა იყოს ახლა Киевში, სადაც გლობალური ლიდერები იკრიბებიან ახალი უსაფრთხოების არქიტექტურისთვის. Ჩვენ რა თქმა უნდა არ ვაპირებთ მოწმენას და იმის ასე ატანას რომ საქართველოს ჩვენ ქვეყანას რომის წინაშედაც გვაქვს ფიცი დადებული აბრალებდნენ ამ ყველაფერს თითქოს აქ არის წამების რეჟიმი თითქოს აქ არის რა ვიცი მე სანქციების გვერდისავლის რეჟიმი საქართველოს ხელისუფლებაში არიან კოლექტიური მარგარიტა სიმონიანები კოლექტიური სალავიოები კოლექტიური ზახაროვები ამიტომ ამ ადამიანებისგან ის უნდა გაგკვირვებოდა რომ მიეღოთ და ჩასულიყვნენ ხალხი ბუჩაში არ ჩადიოდა მიუხედავად უამრავი მოწვევისა და რა გაგიკვირდათ ახლა რომ იქ არ ჩავიდოდნენ ხელი მშოფლიო ელოდება რუსთაველზე ქართველი ხალხის შეკრებას იმიტომ ჩვენ ძალიან კაფიოთ უნდა ვაჩვენოთ თელ მშოფლიოს რომ ქართული ოცნებისგან განსხვავებით ჩვენ ვართ უკრაინის მხარეს ვართ ცივილიზებული სამყაროს მხარეს საქართველო იმსახურებს ევროკავშირის და ნატოს წევრობას სირცხვილის ჩამოროცხვას, რომელიც ოცნების ქმედებების გამო ქვეყანას საერთაშორისო ასპარეზზე მიადგა, ოპოზიცია შეეცდება. პუტინის ომის დაწყებიდან ერთი წლის შემდეგ კიევში 24 თებერვალს იქნებიან ნაციონალური მოძრაობის ოპოზიციური სამეულის სტრატეგია აღმაშენებლის დროასა და გირჩის ასევე ლელოს ლიდერები. ლელოს დელეგაცია უკრაინაში უკვე გაემგზავრა.